հայ մարդու վարքը շատ ճամպրուկային է եւ սա նոր երևույթ չէ, վատ կյանքից չէ։ Իհարկե, երբ որ սոցիոլոգիական հարցումների ժամանակ մենք հարցնում ենք, թե ինչու եք պատրաստվում արտագաղթել կամ ինչու են մարդիկ արտագաղթում Հայաստանից, մեծ մասը պատասխանների վատ կյանքն է եւ գնալու այդ ուրեմն պրոցեսը բացատրվում է հարկադրվածությամբ, ոչ թե ցանկությամբ, սակայն մարդու որոշումների հիմքում դրված է հենց ցանկությունը։ Մարդ ինքն է միշտ որոշում կայացնում, անգամ եթե շատ դժվար է կյանքը, մնալու մասին որոշումը ընդունվում է մարդու իսկ կողմից։ Եվ երբ որ կյանքը շատ վատ չէ, հայը մշտապես արտագաղթել է, դա էլ է փաստ։ Այստեղ ապրելու մասին խոսելով մենք արտագաղթել ենք, մեծամասնությունը հայերիս ապրում է արտասահմանում։ Եվ կան հարցեր, որոնց մասին հայը հակված է պատասխանել մեկ ձևով, բայց անել հակառակը։ Սա մեր ներքին հակասականությունն է։